Բարևձեցի Խոսրևեն Գաբրիելնում։ Գրքի տոնի կապակցությամբ ես ձեզ համար կարտասանեմ Հովհաննես Թումանյանի ամենից լավ տունը։ Այնտեղ, որ հովը խաղում է ազատ ու ջուր, ու ջունը աղմկում անվերջ փրփրում։ Այնտեղ իր բարի իր սիրող մորետ մի շատ ադրիջ տղա էր ապրում, մի գորշ խրճիթում, մի հին խրճիթում, գետի եզերքին ծառերի տակին։ Մի օր էլ եկավ անհանգիստ տղան, կանգնեց իր բարի իր սիրող մորդը. «Մայրիկ, էստեղից պետք է հեռանամ»։ «Միակ ձանձրալի տեղը, որ գիտեմ, մեզ գորշ խրճիթն ես, հին խրճիթը, գետի եզերքին ծառերի տակին»։ «Թող գնամ շրջեմ աշխարհից աշխարհ, աշխարհից աշխարհ»։ Լիք ճամփորդ եմ լիքը լավ տներ տեսնելու, ամենից լավ ընտրեմ ես համար, ու կամ քեզ էլ առնեմ ու փախչենք հեռվես գորշ խորճիչից, ես հին խորճիչից, գետի եզերքին ծառերի տակին»։ Ու գնաց տղան, երկար թափառեց, մեծ ու հոյակապ շատ տներ տեսավ, բայց ամեն տեղ պակաս էր մի բան, ու հառաչելով ետ վերադարձավ են գորշ խորճիթը, են հին խորճիթը, գետի եզերքին ծառերի տակին»։ Գտար զավակս, հարցրեց մայրը, ուրախ նայելով իր տեղի վրա։ «Ման եկա, մայրիկ, աշխարից աշխարհ, ամենից սիրուն լավ տունը, որ կա, ես գորշ խրճիթն ես, հին խրճիթը, գետի եզերքին ծառերի տակին»։